Ախպերի հետ ինչ ա։ Օ, սա լուրջ մեսիջ է։ Բարեկամներ, մենք գտնվում ենք դեպի օդանավակայան գնացող ճանապարհի վրա, Փարաքար կոչվող հատվածում, հեռվում երկինքն է մայրամուտ, մայրամուտը իր թևերն է փռել մայրաքաղաքի երկնքում, գեղեցիկ է, եւ այս գեղեցիկ պահը միայն մի բան կարող է հիշել, որ սիրված ամուսնու ծննդյան օրն է, Գևորգ աղբոր ծննդյան օրն է, եւ նրա կինը Ռուզաննան որոշել է, Ռոզան, չէ՞, Ռոզան որոշել է անակնկալ անի իր սիրելի ամուսնու շատ տարբերվող ձևով, տեսնենք, նվերը ահա այստեղ է, նվերի մեջ կա շատ կարևոր նվեր, այս ամենաներքևի հատվածում, բայց մինչև ներքևի հատվածը հասնելը, ասեմ ձեզ, լիքը հետաքրքիր բաներ կա, ես էլ չգիտեմ ինչ ա դրել, բայց հաստատ հետաքրքիր ա լինել։ Մնացեք, տեսնենք ինչ ենք անում, աղբերները ելել են, դիմավորել են, կայնել ենք էլ իրար հետ, չենք ծխում, բայց։ Բարեկամներ, մենք հիմա գտնվում ենք մեր Ավետ աղբոր կողքին, ով այսօրվա առիթի հանդիսավարն է, Անուշ աղբերը Ավետը։ Եկել ենք, որ անակնկալ անենք, ինքն էլ պատրաստ է մեզ օգնի, ինքն էլ Անուշ աղբեր է, շատ լավ, դուրս եկավ, էլի, այս ուրախություն կա մեջ նրա։ Նրա համար կուզենայի Ավետի համար ասել ձեզ, որ հանդիսավար որոնեք, իմացեք, որ Ավետը պատրաստ է։ 0 77 77 97 97 28 28 20 20։ Հովո, կգրես սենց այդ համարը։ Մեր Ավետ աղբոր համարն է, որ ուզենաք հանդիսավար լավ, ուրախ, գեղեցիկ, սիմպատիչնի, նա պատրաստ է։ Կարամ, բայց սխ մի թոնեկանք, ես ուզում եմ ասել, որ գտնվում ենք Դայանա ռեստորանում, Դայանա ռեստորանը շատ լավ տեղում է գտնվում, տեսեք, ասենք կողքերը սա կահույքի խանութ, կահույքի խանութ, բայց կա մի գիծ, որտեղ ռեստորաններ են, եւ լավագույններից մեկը հենց Դայանա Գոլդն է, այնպես որ հիմա մենք մի հատ գոլդ ջուր խմենք, ջուր են ինձ տալի խմելու։ Արքայական ջուր, ջուրը այս անմահական։ Ո՞վ ա ծարավ։ Ելեք ստոպ տվեք, գնացեք ջուր խմելու մինչև։ Դու ծարավ ես։ Ջուրը փոքրինն ա, դե հա։ Հենց դուրս եկավ, կմտնենք, ընդ աղա մի պահ քեզ կանչեմ, գաս որ դու քո ձեռով նվերը տաս, էլի, հա, որ գրկես մի հատ, գրկես ամուսնուդ։ Այսօր էլի պետք է գրկես։ Բախչի սաղի քաղել եմ, քաղել եմ, բախչարել կապել եմ, կապել եմ։ Ու լար, օրը ագին դզված մարդ ես դու հիմա։ Հələ կընտենք, էս ով ա տվել։ Այն ախպեր, հələ հաշվենք, 1, 2, 3, 4, 5, 6, դու հաշվել գիտես։ Դե հաշվի։ 1, 1, 2, 2, 3, 4, 5, Եվ 6։ ապրես, անունդ ինչ ա։ Արեն։ Արեն, ապրես։ Տալել ենք ընդ, հա։ Գևոր աղբոր ծննդյան օրը մենք հատուկ անակնկալ ենք որոշել անել Դայանա Գոլդ ռեստորանում։ Դայանա Գոլդում մենք հիմա Գոլդ անակնկալ ենք կազմակերպել։ Հիմա փոքրերի եւ մեծերի ուրախությունն է ներսում։ Հենց որ դուրս գա, կմտնենք մենք։ Դայանա Գոլդի օպերատորն է եկել ինձ մոտ, հեռվից ա նկարում, ձենս լավ չի լսվի, մոտիկ եկեք, որ ասեմ, մենք եկել ենք Դայանա Գոլդ, այստեղ շատ հիանալի ռեստորան է, համ գներն է հարմար, համ հյուրասիրությունը, համ էլ ամեն ինչ, տեսեք ինչ թույն աթոռ ա վրեն նստած, այսպես արքայական գոլդ վիճակ։ Համեցեք Դայանա Գոլդ, մենք էլ ստեղ անակնկալ ունենք անելու։ Լայք եք տարածեք, թող գան Դայանա Գոլդ քեֆ անելու։ Տես նոր մի ուրախ, զվարթ աղջնակ ուրախացնում էր մեր հավաքված բարեկամներին Գևորգի ծննդյան առիթով։ Հիմա նա կհեռանա, Ավետի հետ միասին կմտնենք անակնկալ անելու, Ավետ ջան։ Հա, քեզ հեռ չենք տալի։ Ասա անակնկալ կա։ Հեսա կգա, կսկսի խոսալ, կասի, ուրախացնի։ Հա, կգամ, դու որտեղ ես, մեջտեղն ես եթում։ Կարաս էս կողմերն էլ ես, որ միանգամից մտնեմ վերցեմ, որ ոգևորիչ խոսքով, խոսքերով ներս գնանք, էլի։ Հեն չես կարող բացես դուռը, արի օգնեմ բացի գնա, միլիարդատերուհի։ Ահա, ահա։ Հա։ Հե, լավ, դարավ։ Всё, պատրաստ ենք։ Արա, իսկան բաներ բերեին արել։ Էդ ինչ է այդքան։ Ախպեր, Ռոզա, չէ՞, կնոջ անունը Ռոզա, հա։ Գևորգը Ռոզա, շատ հեշտ է, երկու անուն ենք հիշում։ Ես հենց չեմ մոռացել։ Հա, Գևորգ է, նա այնտեղ նստած է, ախպեր։ Հա, բա։ Տեսել ես։ Ինքը ինձ տեսել, հա։ Հա։ Առաջ պահակցնի։ Ախպեր, դա օժիտով ա եկել։ Լավ է, իմ արը։ Թող բոլորով ասեն շնորհավոր։ Չէ, հավաքում ախպեր։ Արանից էլ տեղ ա նստե Գև իմ արև։ Չգիտեմ ոնց որ արանքից նայեմ, որ ինքը ինձ չտենա։ Նա էլի, այնպես տեղ ա նստե, որ չի ստացվում, բայց լավ, կանց թե դնենք տորթը։ Ավետը կարծես թե ուզում է հայտարարի։ Բարև ձեզ, լավ ես։ Լավ եմ, դու ոնց ես, էդիշ լավ քեֆ ես անում։ Դզեց, դզել է, հա։ Ահա, շնորհակալ եմ Ավետ ջան, բարև ձեզ, բարև եք հավաքվել, ծափերը բարձր, հա։ Նոր շատ լավ ուրախանում էի, Գև ջան, հատուկ քո համար եկել ենք ախպերս։ Ու այսքան մարդ որ հավաքվել է, իմացի քեզ ինչքան շատ են սիրում, իրենց ներկայությամբ օրհնում են քո ծնունդը, քեզանով ուրախանում են, հպարտանում են, դու էլ ժպտում ես, աչքերդ փայլեց, ախպերս, հա, դե մեր ծափեր տվեք այդ առիթով։ Անընդմեջ հերթափոխում։ Բոլորիդ շատ սիրում, բայց մի սեր կա, որ առանձին է, շատ քաղցր է, շոկոլադնի է, էլի ելակով։ Ամբողջ կյանքի համար։ Ես հիմա հրավառություն եմ կազմակերպում քեզ համար, բարեկամ, որովհետև դու ծնվել ես և քո ծնունդով լիքը մարդկանց ուրախացրել ես և հիմա անգամ այսքան տարիներ անց էլի ուրախացնում ես, հələ շատ մարդիկ էլ կան ներկա չեն, բայց էլի ուրախ են քեզ համար։ Ու կմնամ կանգուն, ճամփիս եկած։ Կողմից կլինի անակնկալը, ներկա է այդ մարդը, թե բացակա։ Ներկա, կողքս է։ Երևի սիրածների։ Չէ, ասի, Գևորգ ջան, տես մի շտապիր, բարեկամ, մի րոպե։ Զգացիր, չէ, սկզբից ես ասեցի, հնարավոր է բացակա մարդու կողմից է, հնարավոր է այստեղ այդ մարդը։ Դու էլ մի հատ չմտածիր, մի անգամից ասում ես, մի ասա մի անգամից, լավ երազանք պահի, բանա, լավ երազանք պահի դու։ Քանի օտար քամի քեզ Սիրված ես ծափերը և իմացի, որ կատարվելու են քո բոլոր երազանքները։ Ես ձեր կուկոն, հա, եկեք երեխեք, եկեք մեր պապայի մոտ գնանք։ Եկեք, մի հատ բոլորով փչեք, ուրախացեք, ապրեք, ապրեք, շատ լավ է ամեն ինչ։ Այս քաղցրությունը քեզ են տվել, բայց դու կարող ես փոխանցել, որովհետև հիմա ես ու դու և էլի լիքը մարդիկ ունենք մի գեղեցիկ անակնկալ, որ դու պետք է բացես, մենք էլ տենանք ու քո համար ուրախանանք, որովհետև լավ նվեր ենք բերել ձեզ, քեզ, որ բացես, տեսնես, ուրախանաս, հպարտանաս, չէ՞ որ սիրով լի արկղ է սա, բայց թե ում կողմից, հələ չեմ ասի։ Դե հələ տենանք, էս ինչ է։ Էսի բանակի օրվա նվեր է։ Հա։ Ախպեր, էդ ինչ է։ Օ, սա լուրջ մեսիջ է։ Հա, հələ կասկածներ կան ում կողմից է։ Կարող է սիրածներս են։ Ես էլ հենց սկզբից տենց եմ մտածել, բայց այդպես չի։ Հələ բաց տենանք էլի չկա։ Մի անգամից հասավ նվերին, էդ ինչ ձև եք դուք սա կազմակերպել։ Ես էս անակնկալը կազմակերպողին աս, օ, ախպեր, սեր է, հələ սրտիկները տես։ Բայց եթե սիրած լիներ, ես վստահ եմ հիմա կինդ շատ վատ էր նայելու քեզ, նա ժպտում է, նշանակում ամեն ինչ նորմալ է։ Չէ, ես միանշանակ կնիկս է, կամ է քուրս է։ Միանշանակ, դու հենց սկզբից ճիշտ ասեցիր։ Կինդ է քեզ շատ սիրում, նա քեզ շատ-շատ սիրում է։ Բաց տենանք սրտովը, դա սերը շատանում է նվերից հետո։ Ոնց է սև են, բան են արել, սև գույն են փաթեթավորել, բայց լավ խաբար է մեջը։ Քոնը, էդի չէ։ Ախ, ես գազար։ Ասեմ քեզ, իմացի, այս անակնկալը գիտես, չէ՞, այս օրվանից հետո, այս նվերից հետո պատրաստություն ենք տեսնում, որ քեզ ռաբուս յաշիկ նվիրեն, էլի։ Շուտով, հա։ Ծափեր տանք։ Ապրեք։ Հա։ Բա։ Բայց քանի դեռ ես խաբում ես, և այդ տղան չի խաբվելու, առաջին դու պետք է առնես, բայց դու Պապա, քո հինը կտաս։ Դե հիմա մի հատ ջիդիարով գրկե ասա, ապրես կյանքս։ Չէ, չես կարող։ Միթե իրական ես հեքիաթի։ Հանուն արդարության պետք է նշեմ, նայ, եթե ես կռիս ըլնեի, լրիվ իրա ուզած ձևով կանեի ու բան է, ընես կանի, որ մտածես սիրած ա ուղարկե, բայց ես գիտեմ, որ դու սիրած չունես, ու բոլորը դա գիտեն, հա։ Ճիշտ է, ճիշտ է։ Հա, չկա այդպես բան, այդպես ինչ ընտանեկան Անուշ աղբերա, ընտանիքի տղա։ Ընես որ կինդ քեզ շատ ա սիրում, դու էլ իրան ես սիրում, երևում ա, աչքներդ փայլում ա, միշտ թող փայլով լինի, Աստծո օրհնությամբ լինենք բոլորս, բարով եք հավաքվել, կերեք խմեք, ուրախացեք, գնաք, թե չէ մի ժամ ա ձեզ չէին թողում որ բան անեիք, էլի, հա, դե ուրախացեք եւ արեք, մենք էլ գնանք, Ավետ ջան, քեզ էլ ենք շնորհակալ, բայց մի հատ մի բան խնդրեմ, եկեք Ավետի համար ծափեր տանք, որ այսքան համբերատար սպասեց, ծանր պահերն անցավ, բան արեք, ծափեր տվեք, թող լավ երեկոն շարունակի, շնորհակալ եմ։ Իսկական, ես քեզ Շնորհակալ ենք ծափեր այս Ստեփանի, շնորհակալություն Ռաշադի։ Ախպեր, ընտիր հեռախոսը, ախպեր։ Միշտ ուրախացնում Ես Հարուստի հեռախոսը, ավրիս, ախպերս, ավրիս։ Դե ձեզ լավ որ ընկերներ, մենք գնացինք։ Շնորհակալ ենք։ Հա։ Արի ասեմ, ախպեր, չէ, եթում ենք մենք, եթանք ապե, բան պետք է անեմ։ Բարեկամներ, ահա եւս մեկ գեղեցիկ անակնկալ հասավ իր տրամաբանական ավարտին, ինչի առիթով մենք գեղեցիկ ուրախ դեմքերով լքում ենք Diana Gold ռեստորանը ու գնում ենք ուղիղ զանգենք Տիգրան, տենանք ուրա մեզ կանչում, գնանք ընդ էլի, չէ՞։